ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երեք Պերուում չնախատեսված հանդիպում են ունեցել։ Սպիտակ տան պաշտոնյայի փոխանցմամբ զրույցը 4 րոպե է տևել։ Օբաման Պուտինին հորդորել է պահպանել Ուկրաինայի հակամարտության կարգավորման համաձայնությունների հանձնառությունը, ընդգծելով, որ Միացյալ Նահանգները և իր դաշնակիցները հավատարիմ են Ուկրաինայի ինքնիշխանությանը։ Պերուում անցկացվել է ասիական խաղաովկիանոսյան տնտեսական համագործակցության գագաթաժողովը, Օբաման այստեղ էր ժամանել Եվրոպայից, որտեղ փորձում էր ցրել եվրոպական առաջնորդների մտահոգությունները կապված Դոնալդ Թրամփի ընտրության հետ, հավաստիացնելով, որ ԱՄՆ-ի հարաբերությունները Եվրոպայի հետ չի կարող փոխել։ Օբաման նախագահի պաշտոնից հեռանալու է հունվարին։ Նա ասել է, թե կցանկանար միջև իր պաշտոնից հեռանալը բանակցությունների միջոցով հասնել Ուկրաինայի ճգնաժամի կարգավորմանը։ Պերուում կայացած մամուլի ասուլիսում Օբաման ասել է, որ նստաշրջանների միջև ընկած դադարում խոսել է Պուտինի հետ։ With respect to President Putin, I didn't have a meeting. We talked briefly while we were in between sessions. Ես նրան հորդորել եմ հանձնարարել իր բանակցություններին աշխատելու մեր Ֆրանսիայի, Գերմանիայի գործընկերների հետ, տեսնելու թե արդյոք մենք կարող ենք կարգավորման հասնել միջև իմ պաշտոնից հեռանալը։ Մոսկվան Ուկրաինայի արևելքում աջակցում է ռուսամետ անջատականներին։ Ուկրաինայի արևելքում հակամարտության բռնկումից ի վեր մոտավորապես 10,000 մարդ է զոհվել։ ԱՄՆ-ի նախագահական ընտրություններում Դոնալդ Թրամփի հաղթանակը մտահոգություններ է առաջացրել Կիևում, քանի որ նախընտրական շրջանում Թրամփը դրական էր խոսում Պուտինի և Ռուսաստանի մասին։ We are still deeply concerned about the bloodshed and chaos that's being sown by Սիրիայի հարցով Օբաման ասել է, թե լավատես չէ Սիրիայի մոտ ապագայով, մոտիկ հեռանկարով։ Not optimistic about the short-term prospects in Syria. Մենք նախկինի պես լուրջ անհանգստացած ենք Հալեպի արյունահեղությամբ եւ քաոսով, որտեղի է ունենում խաղաղ բնակչության վրա Ասադի եւ Ռուսաստանի ավիահարվածների պատճառով։ Օբաման ասել է, թե երբ Ռուսաստանը եւ Իրանը պաշտպանում են Սիրիայի կառավարությունը, ապա շատ դժվար է պատկերացնել, թե անգամ ուսուցանված եւ պատրաստված չափավոր ընդդիմությունը ինչպես կարող է պահպանել իր դիրքերը։ ԱՄՆ-ի ներքաղաքական օրակարգի կապակցությամբ Օբաման ասել է, թե Թրամփին հորդորել է պահպանել ԱՄՆ-ի աջակցությունը աշխարհի լիբերալ կարգին, զգուշացնելով, որ աշխարհի խաղաղությունը եւ բարեկեցությունը կախված է այդ կարգերից։ Ամենագլխավոր խորհուրդը, որ ես տալիս եմ հաջորդ նախագահին, դա այն է, որ Միացյալ Նահանգները իրականում անփոխարինելի է համաշխարհային կարգը պահպանելու գործում, ասել է Օբամա։ Պերուի մայրաքաղաք Լիմայում մամուլի ասուլիսով հանդես է եկել նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նա ասել է, թե Մոսկվայի և Վաշինգտոնի հարաբերություններում փոփոխություն է ակնկալում։ Свои намерения по нормализации американо-российских отношений. Միացյալ Նահանգների նորընտիր նախագահը հաստատել է ռուս-ամերիկյան հարաբերությունները նորմալացնելու իր մտադրությունը։ Միաժամանակ Պուտինն ասել է, թե նախընտրական շրջանում Դոնալդ Թրամփի ելույթները չեն կարող ԱՄՆ-ի արտաքին քաղաքականության փոփոխության երաշխիքը լինել։ Позиции друг друга и друг другу. Մենք բոլորս լավ հասկանում ենք, բոլորը գիտեն, որ նախընտրական հռետորաբանության եւ իրական քաղաքականության միջև միշտ մեծ տարբերություն կա, եւ դա գործնականում բոլոր երկրներում է, նշել է Վլադիմիր Պուտինը։ Պուտինը հարգանքով խոսելով Օբամայի մասին ասել է, թե Օբամային հրավիրել է այցելելու Ռուսաստան։ Ցանկացած պահի, եթե նա հնարավոր համարի, եթե այդպիսի անհրաժեշտություն կամ ցանկություն լինի, մենք ուրախ կլինենք տեսնելու նրան Ռուսաստանում։ Будет необходимость и желание, мы будем рады видеть его в России։